sen var böyle döndük. Asıktır anın hayranını ayır. İka? Anın hayranını ayır asıktır. Sarı andarı tutmalıya. Yer ye vurdurak çıldı. Ve bana bir kalabrum dünyanın sana üstü. Mahdi. Bu nasıl tarih tibi asık? Sıvacını ki. Sıvacını ki. Sıvacını ki. Հազար իննա դուր։ Իննա դուր։ Եկի պայմանով եսպես, հարցերին ամբողջական պատասխանում։ Հայեք Հայաստանի քաղաքացի, թե այլ քաղաքացիություն ունեք։ Այլ քաղաքացիություն չունեմ, հայերեն Հայաստանի քաղաքացի։ Ամուսնացած եք։ Այո։ Օրինական գրանցված ամուսնությունը ԶԱԳՍ-ով չէ, վաստական ամուսնություն։ Խնամքի մարդկա ձեր։ Ոչ։ Չեմ ուսում։ Կնամքի մարդ չունեմ։ Չկա։ Կրթությունը ձեր։ Միջնակարգ։ Միջնակարգ։ Առողջ եք։ Նորմալ, առողջ։ Աշխատում եք։ Ոչ։ Բնակության հասցեն եք ձեր։ Ստեփանակերտում, թե Երևան։ Որտեղ եք բնակվում։ Եթե երկու տեղում եք բնակվում, երկու տեղում եք հասցեն ասեք։ Քաղաք Երևանում նորմալ 21 պրոկուրատուր եք։ Ես չհասկացա, ամբաստանյան իր հասցեն չգիտի, պաշտպանն է ասում։ Հա, դա չի լինում, դա ավա չի հիշել։ Եթե չեմ հիշեցնում եմ հասցեն։ Հասցեն։ Որևէ շտապ է, հատասություն չկա։ Հիշեմ ասում հատասություն կա, ես որ գիզարում եք եմ ապել։ Պետք չէ հանգել դա, բայց մազմալ մարդիկ երկրում են ուշատություն չեն դարձում անելների։ Այս պարագայում հավատացեք, Պարոն Բաբայան համար հասցեն հիշել եմ ալ։ Սարգում ձրդարին ու կիչ ավելի ուշ կտեղեք ասնեմ, ուստեղ հանագերում ու Պարոն Բաբայանի հասցեի վերայալ։ Ես կարա մի քանի ասացել, որ մի որտեղ մնում եմ, գիշերում եմ, մեծ է ասել։ Ստան տան Տերյանքիսան ասել, որտեղ ծնվել մեծացել եմ, մեր լսանով, բայց ես ապրում միար փողոցում, որի փողոցի անվանում չեմ հիշում, ապա ալոք որ կավելացնեմ, որ քանում եմ, ես հատում բանջիրով կանում եմ։ Մեղադրական եզրակարության պատճանը երբեք ստացել։ Երեք օրից ավել է, որ ստացել եք ավանդել, ճիշտ է։ Երկու տարուց ավել։ Ձեր երանքների և պարտականությունների վերաբերյալ ուշադրություն ստացել եք։ Այո։ Ինչ ունեք ավելացնել ձեր կենսագրական տվյալների։ Ոչ մի բան չունեմ ավելացնել։ Ինքնության հետ կապված պաշտպանման մյուս կողմերը հարցերում եք։ Մյուս կողմերը։ Չունեմ։ Ըստեղ։ Մյուս ամբաստանյան հասցեն կարելի։ Ասիկ ձեր անուն, հայրանուն, ազգանունը։ Գարտերյան Սանասարյան։ 1965 թվականից օր ամիսը։ Հունվար։ 15-ը։ Որտեղ։ Էջմիածն։ Հայեք Հայաստանի քաղաքացի եք։ Այո։ Ամուսնացած եք։ Ամուսնացած եք։ Օրինական գրանցված եք։ Օրինական գրանցված։ Այն ինչ որ ասում եք, պետք է հիմնավորեք համապատասխան փաստաթղթերով, այսինքն եթե ամուսնացած եք, ամուսնության վկայականից։ Խնամքի մարդկա ձեր։ Այո։ Ոքեր եք։ Ես չեմ ճանաչում այդ դիալոգով, ով է ասում։ Ինչ տվել է։ Ասեք որդիս է։ Որդիս է։ Ինչ որ այլ տրամաբանություն ունեք ես դեր կա։ Ինչ տրամաբանություն հարցում ես ասում եմ որդիս է։ Նախ դույով ես զրը չեմ խոսում, որ ինձ դույով դիմեք։ Ինչ այլ տրամաբանություն ես ամ ես։ Ես ասում եմ, որ ստղաս է, ով է։
Բայց այս բանը խոսքի չի լինում, մենք դա դիմակ տալու։ Ես չգիտեմ։ Ես չգիտեմ այդ գարաժը դիշ կապ ունի, դրա համար կապը պետք է ասեմ։ Էդլարը իմ որդին է։ Դե այդպես ասեմ։ Ահա։ Ինչ կարծություն ունեք։ Միջնակարգ։ Ձեր որդին քանի տարի է տարեկանը։ 14։ Հա, ուրեմն հաստատությունը դուք եք դարձել։ Աշխատում եք։ Ոչ։ Առողջ եք։ Այո։ Նախկինում դարձած եղել եք։ Ոչ մի։ Բնակության հասցեն ասեք ձեր։ Էջմիածնի չավենցի չոր կուրանկարը 16։ Մեր հադրակրային զրակարության պատճունը երբ եք ստացել։ Երկու տարի առաջ։ Ինչ ունեք ավարտել ձեր կենսագրական տվյալներին։ Ոչ մի բան, նորմալ։ Մյուս կողմը ինքնության հետ կապված հարցեր ունեն ամբաստանը։ Ոչ։ Ոչ։ Ես կրկին բացատրում եմ դատարանի հարցերին կողմերի կանգնած պատասխան ծառայության պարտականության մասին։ Եթե դա ինչ-որ բանով պայմանավորված է, ու չեք կարող կանգնել, ասեք այդ մասին, դա որոշում վերցնել։ Նստեք։ Համբասարան Բաբայանը դեպքը դատարության հետ կապված հարցից կրվեց։ Նախկինում դատված եղել եք։ Այո։ Մի անգամ։ Մի անգամ։ Մի անգամ։ Կանոն այլանում ազգի ամանսի։ Ազգին շատ ողորմ։ Երբ եք որտեղ եք ծնվել։ Հայեք Հայաստանի քաղաքացի։ Այո։ Ամուսնացած եք։ Օրինական գրանցված ամուսնության մեջ եք գտնվել և բաժանվել եք ընկեր։ Այո։ Ամուսնացած եք գրքի օրինական ճանաչելով։ Քրանքի մարդկանց էր։ Ոչ։ Այսինքն հայրս ու մայրս։ Ուսում եք ներկայացնեք ամուսնացած ամուսնացած դրա վրա։ Կրթությունը։ Միջնակարգ պաշտպանի դրա։ Այսինքն։ Տեխնիկոմ։ Տեխնիկոմ։ Դիպլոմ ունեք։ Այո։ Առողջ եք դրստը։ Առողջ եք։ Ոչ։ Ինչ հիվանդությամբ եք դրա։ Հիմնավոր ձող։ Խոպով։ Ունի միջկրական պաշտպանի դրա։ Ներկայացնես։ Սուպ մաշտոցի դարձում եք ունակարան մինք։